ծեր է երևի։ Հա։ Դե եվրո է ատարել, բարև։ Անցել են վերև, անցել։ Աղդան չեն հասնում, մենք կողմից բաղ։ 7 կիլոմետր է մնացել հասնել։ Արդեն այդ բանը շատ սիրուն ճամփա է։ Էս կտրոնը վատ է, էս կտրոնը գալիս է։ Աս նոր հետ էինք խոսում, նոր հետ էինք խոսում, էս պրծնենք, է բանն է, Էս քանդակ հետ է, էս պրծնենք չինչինը, մեկ էլ դեպի ներքև ու վсё, ձեր ճամփեկից պրծնում է։ Մենակ է, վсё, ուրիշ բան չի։ Ուրիշ բանն էլ պետք է արդեն գնալ գալը շատանա, դրա հետ կամաց-կամաց պետք է հնարավորություն, ոնց որ նախորդ Ինչքան հնար կա, դե հետ, ինչքան հնար կա։ Այս բաղերի հարցը պետք է լուծենք։ Էս այդ ծրագիրը, որ բանում անում ենք, բանում, Բերքաբերում ու Խաշթառակում, բերելու ենք, ձեզ էլ առաջարկում։ Ինչ պետք է անենք։ Դե գիտեք ինչ ենք անում, այնտեղ գալիս են մասնագետները հողերը նայում, հողերը նայում են, թե այդտեղ ինչը ամենաառատ բերքը կտա։ Չէ, ստե գործը անասնապահությունն է, Չէ, չէ, անասնապահության համար է ծրագրի կա։ Հիմա այնտեղ որ անում ենք, սկզբից ժողովուրդը չէր ուզում, բայց հիմա ընդհակառակը հերթ են կանգնում, որ գնում են, բան են անում, այգին լրիվ մաքրում են, խնկիները սերտիֆիկացված տալիս են, կաթիլային ոռոգումը քաշում են, ու որ մի տեղ մի բանը շատ լինի, առնողներն են, գործանողներն են կիմանան, որ ասենք ստեղ տանձու խնձոր է, ուզում են տանձու խնձորի գործ անեն, ոնց որ բանը, ոնց է Չինարին, ոնց է գալիս են կանգնում ֆուրով, թուզը տանում են, ստեղ էլ, այնտեղ էլ, այնտեղ նուռ, հոներ ու ինչ մոշ, Հոնա, բանա, նուռ։ Նուռա։ Ասենք, ով որ նուռ ա ուզում, գիտի, որ էսինչ գյուղում նուռը շատ կա։ Կգան, կկանգնեցնեն, կվճարեն, կտանեն։ Անասնապահության համար էլ ծրագրեր, այո, ճիշտ է։ Արոտավայրեր ունեք նորմալ։ Արոտավայրեր։ Ես այդ այդ նպաստները քան էլի այդ ֆերմեր պակասելու է։ Ավել լավ որ քանդում է, պետք է քանդենք նորը սարքենք։ Ֆերմերի։ Հա դե գոնե նորը Նորը սարք, բայց ծրագրեր ենք անում, ծրագրեր ենք անում այդքան 70%-ը փողի հետ ենք տալիս, ասում ենք սարքեք 70%-ը։ 50 հեկտար անում ենք արոտավայրը խոթա։ Ֆերմեր քանդվեն այլ ոչ մեկս չենք տալիս։ Դե բայց է։ Դե պիտի մինը Բա ծրագրեր ունենք, որից դուք էլ խաբար չեք։ Ոչ հետաքրքրվում եք, ոչ մենք ենք ասում, ոչ։ Խաբարել լիանորը չենք մեկը, բլոդրը սովորել են։ 2,5 հեկտարի այն անգամ որ խոսում էի, գիտեք, չէ՞։ Ճիշտ, ճիշտ է, սա ասում եմ։ Դու ես ուշադիր լսում եմ ձեր ամեն մի ելույթ։ Վերջապես վերջապես կարացիր ասես, որ ժողովուրդին սովորցրել են չաշխատել։ Նա այն որ ասում են աղքատ ենք դարձել ու միշտ վերջ չեն աղքատ են։ Ահա, վերջապես մի մարդ կա ինձ հասկանում։ Քեզ եմ ման գալիս։ Սա որ իմ գործը է, իմ քո ասածները մեր ժողովրդի մեջ տարածում են։ Շնորհակալ եմ, շատ բարձր։ Բայց մեկը մեր ժողովուրդը մի քիչ լոդր սովորել է, լոդր են սովորել։ Մենք ենք Այդ նոր չի, էլի ես արդեն 30 տարի։ Ապա մենք ենք մեղավոր, պետք է Այո, նրանց արեց մեղավոր։ Ահա, այդ ենք։ Արև Հտման, ինչով եմ ասում, հորս տնից եմ բերել, իմ հետն է քեզ նման մարդ ա։ Գիտես, առաջինը։ Քո ընտանիքի նման ընտանիքից դուրս եկա։ Ամսի 20-ից հետո անընդհատ ստուգում եմ տենամ այդ հետ վճարը 2000։ Ավտոքերի ակտերն ա շատ, դե չէ, ԹԴՄ-քերը լավ։ Բա պաստանի ոնց է։ Հա։ Այդ մեկը չէ, մեկը չեմ։ Եղբայր, ես դու իսկապես քեզ եմ ման գալիս։ Ես մի բան ասեմ։ Քեզանի ես մի բան մենք քան գոհ եմ, եկել եմ անձամբ դիմում տվել կառավարությունը։ Մեր գազերը 7 տարի էր տրասսան կար, այս գիծը կար։ Գյուղում մի հատ տոչկա չկար։ Անցած տարվանի հունիսի 22-ին դիմումը տվել է ու համարյա ամենօրյա կռիվ քաղաքապետարանից ինձ ասում են, ես ինչ ես մեր գլխին դնամ։ Գազերը ես արդեն երկրորդ տարին ա քաշած արխեի։ Երրորդ ձեր սեղմում։ Ես անձամբ, Ես ինչ հաջողություն, ես ինչ հաջող հանդիպում էր։ Շնորհակալ եմ։ Գնացել եմ։ Շնորհակալ։ Հա, բայց տենց որ դու Հա, բա կասեմ, որ նստեիր, բան չաներ, մինչև մի առաջ չէ։ Դու էլ գնացել ես, բզել այո, բզել ես։ Չէր լնում, ես հավատում եմ, որ որովհետև 3-4 անգամ էլ թեժ գծին զանգել եմ, բան, Բա գործը քեզ դեպից որ չգնաս։ Իջևան, դե գնացել եմ, հազիվ տեղ եմ հասցրել։ Ջոն ջան, տենց հա, պիտի հետևից, գործից հետևից պիտի գնաս, չգնացիր։ Եղբայր, հազիվ տեղ հասցրի։ Բայց քաղաքապետարանը մեր խռովը էլի ինձանի հիմի։ Ճարտարապետը բանը որոշում է։ Ոնց խռովատեցեք բարիշի։ Են վաղ այ մարդ։ Ասում ես ինչ որ ինտերվյու։ Այ տղա ինչ որ ինտերվյու, թե պրոյեկտը չկա, հիմնարկն ա քայքայվել, ես էլ եմ, վերջապես ապրես, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, գնացինք ժողովուրդ։